Նիկոլ Փաշինյանը հարցազրույց էր տվել Հանրային հեռուստաընկերությանը եւ խոսել էր Լեռնային Ղարաբաղի գործընթացից, հետեւել եք հա եւ ինչ գնահատական կտակ, ինչպես կմեկնաբանեք բանակցային գործընթացի եւ ոչ միայն արված հայտարարությունները նրա։ Եթե ցույց տալ դերասնեմ, առավելևս որ մեղավորության սլակները ձեզ են։ Ես անկեղծ ասած այդ ելույթի մեջ տեսել եմ բազմաթիվ ստեր ու կերծիքներ, ինչպես միշտ, բայց պետք է հստակ ընդգծեմ մի կարևոր հանգամանք. Հայաստանի կառավարիչը խոստովանեց, որ ինքը Լեռնային Ղարաբաղը զոհաբերել է գիտակցաբար, երբ որ նա խոսում էր ինչ-որ մահակների մասին, այսինքն իր համար Լեռնային Ղարաբաղի հարցը մահակ էր Հայաստանի գլխին, ուղղակի ես չհասկացա, թե ո՞ր մահակների մասին էր խոսում, կամ ովքեր էին այդ մահակները պարզել Հայաստանի գլխին, համանախագաները, ովքեր հինգ անգամ գրավոր հայտարարություն են տարածել Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի մասին, որ այն պետք է որոշվի ազատ կամ արտահայտությամբ. Որ երկրի մասին էր խոսում, ու մասին էր խոսում, որ մահակ է պարզել Հայաստանի գլխին, միգուցե այն երկրի, որը մեզ միլիարդներով անվճար և զեղջ գներով սպառազինություն է մատակարարել, և ինչ ամբողջությամբ ինքը հանձնել է Ադրբեջանին, բայց գոնե հասկացանք բոլորս իր խոստովանությունը, և ինքը շատ ճիշտ է, միակ ճիշտ բանը որ ասեց, ինքը գիտակցաբար է զոհել Ղարաբաղը։